Լոռիում խոզերի աֆրիկյան ժանտախտի համաճարակը շարունակում է ավելացնել հիվանդ խոզերի գլխաքանակը։ Մի քանի ամիս առաջ հայտարարված կարանտինային սահմանափակումները դեռ ուժի մեջ են, քանի որ նոր բռնկումների շուրջ կասկածները չեն մարել։ Ես առաջում չեմ կարողանել, պետք է չէ դժգոհությունը, դա որովհետև այն կարանտինի չի, մենք այդ սահմանափակումները առաջում նպատակահարմար չհանելը։ Լոռիի 4 դսեղ, Մարտ, Լորուտ, Շամուտ համայնքներում այս տարի աֆրիկյան ժանտախտի բռնկմամբ ավելի քան 400 խոզ է ոչնչացվել։ Խոզի Աֆրիկյան ժանտախտի վերջին դեպքն արձանագրվել է 15 օր առաջ Լորուտում, և եթե դրանից հետո շուրջ 40 օրվա ընթացքում նոր դեպքեր չարձանագրվեն, տեսչությունում կմտածեն կարանտինային սահմանափակումների դադարեցման մասին։ 40-45 օր ընդմիջում պետք է լինի նոր դեպքերի հետ կապված, նոր հիվանդությունների հետ կապված, որպեսզի նոր օջախներ չհայտնաբերվի, նոր արդեն այնում են մենք կհանանք։ Կարանտինային սահմանափակումների դադարեցման մասին տեսչությունը կորոշի նաև այն ժամանակ, երբ ստանա լաբորատոր հետազոտության ենթարկված միջատների արդյունքները։ Հենց անկված անասուններից վերցրել եմ այդ պարազիտները, տզերը, օրնիտոդորոս տիպի պատկանող տզերը, և ուղարկել եմ մեր փորձագիտական կենտրոնը, գիտական, որտեղ որ պետք է նապատասխանը չեմ ստացել այդ տզերի ստուգումը, նախ տեսակը, որ այդ ընտանիքին է պատկանում թե չէ, որտեղ այդ նույն խոզերի վրայից է, և իրենք այդտեղ վարակակիրներն աֆրիկական ժանտախտի վանության նկատմամբ։ Որպեսզի աֆրիկյան ժանտախտի դեմ պայքարն արդյունավետ լինի, ժանտախտի բռնկման վայրերում հարկավոր է 3-4 տարի դադարեցնել խոզաբուծությունը, այն ինչը Լոռիում չի կատարվել դեռևս 3 տարի առաջ բռնկված ժանտախտից հետո։ 3-4-5 տարի պետք է տվյալ խոզաբուծությամբ զբաղվող մարդիկ նույն խոզանոցում, նույն անաստագովում պետք է խոշ չպահեն, նոր գլխաքանակ չձեռբերեն, չստեղծեն, չբազմացնեն։ Վարակներ չընկնի, տեղը մաքուր լինի, դուք ձեր հագուստը փոխեք, նոր մտնեք այդտեղ։ Դե գիտենք, բայց դե մեր պայմաններում հնարավոր չէ ձևով պահելը։ Դա չի արվում քիչ, երկրորդ կողմը, որ պետք է ամեն պայմանորեն պահպանեն խիստ այդ մեկուսացման պահվածքի պայմանները։ Ինչի չեն անում։ Դա էլ չի արվում։ Գյուղացիներն ասում են, թե առանց խոզապահության հնարավոր չէ գյուղում բնակվել։ Գյուղացին, եթե չպահի, ինչով յոլա գնա։ Մարտգյուղի բնակիչ Աշոտ Գևորքյանի 30 խոզերը ոչնչացել են, նրա հարևանուհու Էմա Պետրոսյանի 15 խոզից մնացել է 2-ը։ 10-15, երկու հատ մեծ մերուն էր, 100 կիլանոց, 8 հատ այս գոջիներիցը, 5 հատ էլ բուրվակներ, 10-15-20 կիլանոցներ։ Թեև տեսչությունն ասում է, որ դասական ժանտախտի դեմ պատվաստումները ժամանակին կատարվել են, սակայն Մարտգյուղի բնակիչները հակառակն են պնդում։ Չէ, չէ, անասնաբուժել, անասնաբուժին ասել ենք, բայց դեղ չելել, չի սրսկվել։ Բայց գիտեք, չէ, որ պարտադիր է ու անվճար։ Գիտենք, որ անվճար սրսկվում է, բայց ոչ դեղ բերեցին գյուղը, ոչ էլ սրսկվեց խոզերը։ Գե կարեք։ Դե ասավ չկա դեղը, որ էսա բերենք, կբերենք, սրսկենք անասնաբուժն, ասավ մոտ օրը էս պտի բերեն, կլի։ Սպասում էի, որ դեղը գա սրսկի, շատ ժամանակ մենք ենք բերեմ սրսկը։ Հա ու չեղա։ Բայց կատարել են անցած տարի, նախանցած տարի այդ վակցինացումը արել են մարդիկ։ Գյուղերի մուտքերին տեղադրված են կարանտինային հսկողության կետեր, արգելվում է մարդից, Շամուտից ու Լորուտից խոզերի տեղաշարժն ու խոզի մսի տեղափոխումը։